Օրվա ընթացքում հայկական զինված ուժերը թույլ են տվել ադրբեջանական զինված ուժերի ներկայացուցիչներին նախորդի գիշերը իրենց ունեցած կորուստներից մնացած դիակները դուրսանել տարածքից։ Այս մասին պաշտպանության նախարարությունը պաշտոնապես հայտարարեց՝ ծուսադրվածին Շուշանցեբայանի կողմից նաև նկարները հստակ նշումներով։ Եվ այստեղ մի հետաքրքիր բան պիտի ասեմ, որ սա միակ տարածք չէ, այդպիսի տարածքներ էլի կան, եւ որտեղ կան մնացած ադրբեջանական զինվաճ ուժերի զինծառայողների դիակներ։ Ադրբեջանական մամուլը այս մասով կերտիկներ տարածեց, եւ եստեղ առաջացել է հետաքրքիր զավեշտալի հակասություն։ Եթե այդ դիակները իրենց տարածքում էին, អប៉ុ ինչու մնացել էին այդքան ժամանակ կամ եթե իրենց տարածكوم էին, ապա ինչպես էին մեր վերահսկողության տակ եւ պետք էր մեր կողմից թույլատվություն կամ գրագի դաթարեցում որបիսի այդ իրագները հանվեն։ հետեւությունները թողնում եմ բոլորին։ Օրվանդածքում ադրբեջանական քարոշցությունը փայլեց հերթական գլուխ գործոցով։ Պաշտոնապես Ադրբեջանի պաշտպանության նախարարության կողմից ի պատասխան մեր հայկական տիրույթում տարբեր մասնավոր անհատ, չգիտեմ, մարդկանց հայտարություններին հարվածներ հասնելու տարբեր ռազմավարական օբյեկտների Ադրբեջանի պաշտոնապես հայտարարված մեծամորի ա տոմակայանին հարվածելու մասին։ Որևէ պաշտոնական հաղորդագրություն որևէ պաշտոնական հայտարարություն Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ողմից չի եղել որևէ նման քաղաքացիական ռազմավարական կամ ոչ ռազմավարական օբյեկտի հարվածելու մասին ավելին ես հայտարարեցի որ նույնիսկ ադրբեջանական գյուղերում որևէ տուն չի թիրախավորվում թի մեր զինված ուժերի կողմից Ես շատ ուրախ եմ, որ մեր քաղաքական գործիչները, դիվանագիտական կորպուսը, մեր մտավորականները, մեր աշտոնյաները արդեն էս հարցը բարձրացնում են հապա պատասխան մարմիններում, որովհետև սա շատ կարևոր եզրակացության տեղիp է դա, սա կոնկրետ հանցագործություն է։ Մենք փաստացի ֆոտոապացույցներով այս պահին ունենք 10 դիագի դուրսանման այս պահին, այս թված ապացույցների մասին է խոսքը։ Եվ եթե հաշվենք, որ այստեղ 10-ն են, կան այլ տեղանքներ, որներից համvast չեն։ Ինչու՞ է նաև բոլոր զոհvastները չէ որ միանգամից մնացել են դաշտում։ Բնականաբար շատ զոհեր կարող էին իրենց հետ տանել անհաջողության մատնված, բայց չզոհված զինծառայողները, ինչպես նաև բոլորը չէ որ միանգամից զոհում են, շատ հաճախ լինում են վիրավորներ, որոնք հետ քաշվումտու են զոհում։ Ես էստեղ միգուցե չեմ ուզի շատ էսպես տպավորություն ստեղծի որ այդ 100-ն էլ գլխովին ջաղջախվել են, բայց ստացվում է որ զգալի թվով կորուստ են կրել 100 հար, մոտավորապես 100 հոկանոց խումբը։ Դա կարող է լինել մինչև 25, 30 կամ 40%։